Պարոն Վարդանյան, իմ հարցը տեսչականներից քաղաքաշինության տեսչական մարմնին է վերաբերում։ Հարցս ինչպես միշտ ես այս հարցը շատ եմ բարձրացրել, վերաբերում է բենզալցակայաններին, որոնք Երևան քաղաքում տեղակայված են հենց մայթերի վրա եւ իրենք հակահրդեհային անվտանգության, մոտակա շինությունների հնարավոր բոլոր վտանգներն իրենցից ներկայացնում են, նույնիսկ երթևեկելի գոտուց տարանջատված որևէ բան չկա, որտեղ իրենք հենց մայթի վրա են տեղակայված։ Կխնդրեմ ձեր արձագանքը, որովհետև այս հարցից հետո իհարկե օրենք ենք ընդունել եւ փոփոխություն է տեղի ունեցել, կխնդրեմ նաև ասել այդ փոփոխությունից հետո արդյոք կա ստուգման եւ հետադարձ արձագանք, որտեղ ես նույն բենզալցակայանները նույն տեղում տեղակայված միշտ տեսնում եմ եւ չեմ կարծում, որ որևէ փոփոխություն տեղի ունեցել է։ Շնորհակալություն հարցի համար Տիկին Մանավեզյան, իրականում փոփոխությունները շատ մեծ են։ Ասեմ, որ տեսչական մարմնի կողմից նախորդ ժամանակահատվածում 276 բենզալցակայանի գործունեություն է կասեցվել, որից 71-ը խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության վարչական տարածքում, որից 71-ը գործընկեր գերատեսչությունների հետ համատեղ իրականացված աշխատանքների արդյունքում ապամոնտաժվել է։ Եթե ցուցանիշը համեմատենք դրան նախորդող 30 տարիների կատարած աշխատանքի ցուցանիշի հետ, բացարձակ տոկոսային հարաբերության մասով հստակ կպատկերացնենք աշխատանքի ծավալի մեծությունը, օրենսդրական փոփոխությունների մասով Տիկին Մանավեզյան, տեսեք փոփոխությունը երևի խոսքը վերաբերում է դատարանի կողմից միջանկյալ դատական ակտով վարչական ակտերի կասեցման խնդրին, այդ օրենքը ուժի մեջ չմտել 2025 թվականի հունվարի 1-ից։ Ես համոզված եմ, այն բենզալցակայանները, որոնց մասին հիմա խոսում ենք, 2024 թվականին տեսչական մարմնի կողմից դադարեցվել է դրանց գործունեությունը, այս մասով մենք նաև ձեզ գրավոր պատասխանել ենք յուրաքանչյուր բենզալցակայանի մասով իրականացված վերահսկողական գործառույթի մասին, եւ 2024 թվականին այո դատարանը կարող էր միջանկյալ դատական ակտով կասեցնել տեսչական մարմնի կարգադրագիրը եւ ձեր գրությամբ նշված բոլոր բենզալցակայանների մասով մենք այսօր ունենք դատանի որոշում կարգադրագիրը տեսչական մարմնի կասեցնելու եւ բոլոր թվով 4 բենզալցակայանների մասին խոսքը, եթե չեմ սխալվում, բոլոր 4-ի մասով դատական գործերը ընթացքի մեջ են։ Կարծում եմ մինչեւ տարեվերջ կունենանք նաեւ վերջնական դատական ակտեր, ձեզ լրացուցիչ այդ մասին կտեղեկացնենք։ Ես նաեւ նոր փոփոխության մասին եմ ցանկանում խոսել, որ տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին օրենքի հիման վրա լիազոր մարմնի ներքին գործերի նախարարության կողմից այս տարի ընդունվել է ենթաօրենսդրական նորմատիվ ակտ, որով սահմանվել են բենզալցակայանների մասով նոր տեխնիկական պահանջներ, որը ուժի մեջ կմտնի 2026 թվականի հունվարի 1-ին եւ կարեւորը ինչն է, որ ենթաօրենսդրական նորմատիվ ակտով նախատեսվում է, որ 1 տարվա ընթացքում նախկինում կառուցված եւ ներկայումս շահագործվող բոլոր բենզալցակայանները վերազինման եւ վերակառուցման միջոցով իրենց օբյեկտները պետք է համապատասխանեցնեն ընդունված նոր տեխնիկական անվտանգության պահանջներին։ Սա նաեւ շատ կարեւոր փոփոխություն էր, որը հաջորդ տարվա հունվարի 1-ից կմտնի ուժի մեջ։ Շնորհակալություն։